Պայթունը տեղի է ունեցել պաշտպանության բանակի ՎԿՆ անձեռնմխելի պահեստում, որը նաև մինչև ռազմական գործողությունների պայմանները մենք ձգտում ենք չօգտագործել, որովհետև դա նախատեսված էր հենց ռազմական գործողությունների վերսկսման դեպքում օգտագործելու համար։ Փաստացի կարելի ասել, որ մեր բնակչությունը այդ խուճապի հետևանքով հայտնվել է այդ զորամասի պահեստում և այդ իրավիճակը բերել է նրան, որ չի պահպանվել տարրական անվտանգության կանոնները, դեռ իրականացվում էր ինքնուրույն դուրսբերում այդ բենզինի պահեստից և այդ կանոնների խախտման պատճառով տեղի ունեցավ այդ պայթունը, որը խլեց բավականի մեծ քանակի կյանքեր և ինչպես տեղյակ եք հիմնականում Ստեփանակերտ քաղաքի բնակչությանն էր, մոտիկ էր Ստեփանակերտից, դրա համար օգտվում էին այդ իրավիճակից և փորձում էին հայտարտել բենզինի պաշարներ, չնայած դրան, որ մենք տեղեկացնում էինք մեր հնարավորություններով, նաև տեղեկատվական շտաբի հնարավորություններով, որ պետք է խուճապի մատնվել, այս ռեժիմը գործելու է մինչև տարվա վերջ, և բոլոր ցանկացողները պետության կողմից ապահովելու են տրանսպորտով և տեղափոխվելու են Հայաստանի Հանրապետություն։ Մեր համար այդ դեպքը շատ ծանր է և կարելի ասել մենք ունեցել ենք գրեթե նույն զոհերի թվաքանակը, ինչ ռազմական գործողությունների ընթացքում։ Անձեռնմխելի տարածքը ենթադրում է լավ պահպանություն, չէր պահպանվում, այսինքն այդ տարածքը, մեղավորների վերջո կան, ինչ արվում դրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ մեր քնչական կոմիտեի կողմից հարուցվել է համապատասխան քրեական գործ, այս պահին այդ քրեական գործը փոխանցված է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչություն, և ես օգտվելով առիթից նաև կխնդրեի քնչական կոմիտեի ղեկավարությանը հետևողական լիներ և պարզել այդ դեպքի բոլոր հանգամանքները, հայտնաբերել բոլոր մեղավորներին և ենթարկել պատասխանատվություն։